Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը վարիոթին ստորագրել է մի շարք հրամանագրեր։ Համաձայն հրամանագրերի, Վիտալի Բալասանյանը ազատվել է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը նշանակվել Արարատ Մելքումյանը։ Երկրի ղեկավարի նույն օրը մեկ այլ հրամանագրով գեներալ մայոր Արարատ Մելքումյանը ազատվել է Արցախի ազգային անվտանգության ծառայության տնօրենի առաջին տեղակալի պաշտոնից այլ աշխատանքի անցնելու կապակցությամբ։